Gidem orsin Marten zergi. Ceaile vo vere, cidem. Cara goțere. Ergo ancam cara gelen. Uriș panci de merm cent. Panci am tese, vo ce gidem vo vere, uri cerege. Ințem. Mena vade, cides vorne. Ono. Ce zic că tu cerneri în Gira Squircea sunt în Turcia Horatene? Ești cerneri zic că anse, pe ce urdi ce anse? Enic pile pace mică, ghides? Azi nu ziceam. O zic că te vele. Ies că la gost, să ți? Că la gost, smenche sef și un unic, sef ughealne, este că imața de și un unic căpun. El a cănat să dec, Desim vor mers să vii la decher. Pas scori negav în hăpat tăgun tarap. Deci ce gal nu tăga în ce. Edem te se, uși pan ce te se. Min când am în țainere în clase. Scăzbu micra goz pauza, micra goz pauza, o ierecat o cerit. Siu? Մինչև մենք դուրս եկանք այս փողոցը ամբողջովին փակված էր եւ մեքենաներով եւ մարդկանցով, այսինքն վախենալու էլ էր արդեն դուրս գալը։ Այերխանցը պահել ենք այստեղ, որպեսզի իրանք խանութից դուրս չկան, մա չենք չիտենք ինչ կկատարվի։ Թե չէ առաջինը մենք դուրս կգայինք։ Գիտեք, մենք ապրանք ենք ստացել ու ասենք տեղյակ չենք ինչ եղե դրսում։ Ուղղակի այն կողմը, ինչ կանով որ տեսակ, ասենք եւի լսել Սենք լսելն է հազիվ, մեր երկու կրագոց ենք լսել ու վսյո։ Թե չէ, սենք տեսնելու չենք տեսը։ Չի կարելի տեղում վերցնել։ Տեղում հետո, հիմա այս պահին տեղում չի կարելի։ Երեխեք, գնացիք այգի է։ Անահիտ ջան, տատոյի հետ, արագ, կեշտակ ու կա։ Արագ, եր կազմակերպում, հայր ամեն ինչը։ Պրոստ աղջիկ երեխա են, թե չէ ջան, դա մեղմի գործը։ Ես խնդիր չեմ տեսնում, բայց դուք եմ մի հատ մտածեք, էլի ցանգալի ավելի լավ չէ՞, գրենք, ստորագրենք, ինչ պետք է, տեղում, պետք է կաբինետ օգտագործեք ձեզի հարցադրման տեղ։